ու հենց ինքն է որոշում, թե տրաֆիկը ոնց ուղարկի դեպի աշխարհ։ Այսինքն չերս Ռուսաստան, չերս Բուլղարիա, ու չերս Ադրբեջան։ Ու հենց ամենամեծ խնդիրը, որ շատ անգամ ինքը ուղարկում է հայկական տրաֆիկը չերս Ադրբեջան, Բաքվի միջով, թե ինչի կարա դա բերի, ինձ թվում է բոլորը հասկանում եք, որտեղ ընդ եկա շատ մարդիկ, շատ պետական օրգաններ, որոնք բնականաբար հետաքրքրված են ուսումնասիրելու մեջ, ու մենք մեր ձեռքով այդ հնարավորությունը տրամադրում ենք իրենց, իբր արդեն ինչ իրանց ինչ հետաքրի, իրանք մեջից կհանեն։ Պրովայդերներից միայն UCom-ն է, որը որ պայմանագրով այդ Վրաստանի պրովայդերներին նշել է, որ տրաֆիկը ոչ մի դեպքում չուղարկել Delta AZ-ի միջոցով։ Delta AZ-ն դա հիմնական հենց Ադրբեջանի պրովայդերն է։ Մնացածը դեռ չեն արել։ Չգիտեմ ինչ խնդիրների պատճառով իրանց զբուշացվել է։ Իրանք խոսք են տվել, որ երևի մի երկու ամսվա մեջ կվերանային տվյալ հարցը։ Այսինքն դա հիմնական խնդիրներից մեկն է։ Երկրորդ անվտանգության գլոբալ հարցերից դա հենց կայքերի անվտանգությունն է, մեր հայկական կայքերի անվտանգությունը։ Խնդիրը ի՞նչն է, այսինքն ինտերնետը զարգանում է, բնականաբար Հայաստանը հետ չի ընկնում ու բոլորը ուզում են ունենան իրենց կայքերը։ Դա կլինի թե personal կայք, թե կլինի, չգիտեմ, կորպորատիվ կայք եւ այլն։ Խնդիրը դա որ մարդիկ չեն ուզում փոխծացեն, այսինքն որ ասում են պետք է կայք սարքես, ասում են պետք է այս ֆիրմային X գումարտաս, ասում են հորոխորը տվեն PHP HTML գիտես, ա կսարքի։ Ու դա ելումա ոչ շատ վատ խնդիրների, այսինքն այստեղ 99% մասնագետների իրանց process-ում, ծրագրման process-ում չեն հետևում անվտանգության կանոնների։ Այսինքն վիզուալ, իրանք նայում են CMS օրինակ աշխատում է, սայթը վիզուալ աշխատում է, всё, լավ է։ Թե տակ արդեն ինչ է կատարում, ոչ ոքին հետաքրքիր չի։ Որտեղ հորոխորտը դա դա ուզում։ Մենք առաջարկել ենք, որ պետական մակարդակով առաջարկել ենք, որ լինի ինչ-որ ստանդարտ, ու բնականաբար մենք չենք կարող ասենք ISO ստանդարտ պետք է լինի, որովհետև դա շատ թանկ հաճույք է։ Չի կարող ամեն մի կազմակերպություն կամ մարդ հետևի շատ համաշխարհային ստանդարտների։ Մենք առաջարկել ենք մեր ստանդարտը հայկական, որը լրը ձրի է, ու եթե հենց իրան հետևել, այսինքն այդ ստանդարտին համապատասխան կառուցել կայքերը, ապա կարելի ասել 90%-ով այն հիմնական խնդիրները չլինի, այսինքն SQL injection, չգիտեմ, XSS եւ այլն։ Ոչ հասկանանք, թե կայքի կոտրելը ինչի կարա բերի։ Այսինքն առաջին հայացքից կայքի կոտրելը դա իմիջի խնդիր է։ Օրինակ online եկեք, այս վերջերս դες դեպք եղավ, online shop էին կոտրել։ Եկեք պատկերացնենք, առաջին հայացքից դա իմիջի խնդիր է, online shop-ը կոտրել են, չգիտեմ, կլիենտուրան ասա քչանա եւ այլն։ Բայց մյուս տեսանկյունից դա հենց կարա ուղիղ ազգային անվտանգության, պետական անվտանգության խնդիր լինի։ Հիմա բացատրեմ ոնց։ Բանկերսը կոնլայն շոփա, մեջը ռեգիստրացիա են եղել, ու մոտավորապես 10000 հոգի։ 10000 հոգին բնականաբար գրել են իրանց մեյլ հասցեները։ Իսկ պրակտիկան ցույց է տալի աշխարհում, նաև Հայաստանում, որ մարդիկ ասած ամենտեղ օգտագործում են նույն փասվորդները։ Դա մեյլ, Skype, Facebook, չգիտեմ, այդ նույն օնլայն շոփը։ Ու շատ անգամ սայթերը պահում են plain text տեսքով password-ը, այսինքն բաց։ Եթե դուք սայթը կոտրում ես, բազային դոստոպ ես տալու, 10000 հոգու պարոլներ, ասես բաց տեսնես ու դեմը իրաց mail-ը։ Փորձեցինք, ճիշտ ասած 100 հոգուց մոտավորապես 70-ի այդ կայքի password-ը mail-ի վրա անցավ։ Այսինքն դա ձեզ past, որ 70%-ը, ասենց ասեմ, օգտագործում են, ու մինիմում 70%-ը նույն գաղտնաբառերը։ Երբ որ ստանում են mail-ին դոստոպ, սիսկի ստանում են, ասենք թե Չինաստանից չէ, ստանում են հենց կողքի Ադրբեջանից են այդ դոստոպները ստանում, բնական իրենց հետաքրում է ողջ տեղեկատվությունը, որտեղ իրանք սիրում են այդ ամեջը ուսումնասիրել, անալիզանել ու օգտվել։ Այսինքն խնդիրը որն է, որ մեր սայթերի տերերը իմիջից ելնելով չեն զգուշացնում, չեն ասում, որ իրանց կայքը կոտրվել է։
այսինքն թափով դզում են գիշերվա ընթացքում ու սովոր շոգ տեղակ չի։ Այսինքն նորմալ ոնց է, որ իրենք պետք է mail-ով notification ուղարկեն, որ ասենք կներ եք մեր կայքը կոտրել են, խնդրում ենք կամ պարտադրում ենք անպայման ձեր գաղտնաբառերը փոխեք։ Այսինքն շուտ անպայման message-ա պետք է, որ մարդիկ իմանան, որ իրենց գաղտնաբառը արդեն երրորդ կողմի ձեռքն է, էլի։ Դա չի արում բացարձակ։ Ու առաջարկվել է հենց հայկական սերթին computer emergency response team, տենց թիմ գոյություն, ոնց որ աշխարհում ու Հայաստանում արդեն իրաց ներկայությունը կա, որը զբաղվում է անվտանգության մոնիտորինգով տվյալ ռեգիոնում։ Մենք իրաց ասել ենք, խնդրել ենք, որ համակարգ կառուցեն կենտրոնացված web կայքերի մոնիտորինգի։ Դա ասեմ նաև որտեղ է շատ կարևոր, այսինքն ժամանակին, որ ադրբեջանցիները կայք էին կոտրում, կամ ոչ հակերներ, իրենք պրոստը դեֆեյս էին անում, ասես նկար էին դնում, ինչ ուտի չեմ, Ալիևի նկարն էին դնում կամ եւ այլն, այդ էր վնասը։ Բայց գնալով իրանք խելոքացել են ու այս վերջերս կոտրել էին շատ մեծ լուրջ լրատվական կայք, ու ինչ էին արել, այսինքն ոչ մի դեֆեյս չէին արել, մտել էին սիրուն մի տարվա առաջվա նորությունը ձևափոխել էին, այնտեղ գրել էին Խոջալուի վերաբերյալ, որ Սերժ Սարգսյանը ընդունում է, որ գենոցիդ է տեղ ունեցել, ոչմ, կյանքը պատմել էին։ Տենց բնական է, հայկական կողմից ոչ ոք դա չէր նկատել, մի տարվա առաջվա արխիվը։ Իրանք սպասեցին երևի մի երկու շաբաթ, ոնց որ անցնի ժամանակը, հասկանալով, որ ոչ ոք ուշադրություն չի դարձնում, իրանք սկսեցին արտասահմանյան լրատվական կայքերում ինչ-որտեղ փոստեր անել ու լինք դնել մեր կայքերի վրա։ Ասեմ, նայեք, Հայաստանի նախագահն մի տարի առաջ այսօր ընդունել է Խոջալու գենոցիդը։ Ու սա գնաց։ Բայց արդեն պետք է կարնաս ապացուցես, որ քեզ կոտրել են։ Ոշեմ, այդ խնդիրը, որը որ հեչ ցանկալի խնդիր չի։ Ու այդ սերթին, որ մենք առաջարկել ենք մոնիտորինգի համակարգ, ինքը լինելու է նաև հենց կոնտենտի մոնիտորինգ։ Այսինքն, եթե կոնտենտը ձևափոխվում, անպայման պետք է տեղյակ լինի գոնե մինիմում այդ կայքի տերը։ Իհարկե ցանկալի կլինի, որ հենց սերտի ներկայացիչն էլ տեղյակ լինեն փոփոխությունների մասին։ Դա ինչ կապված է կայքերի հետ։ Մեր մյուս խնդիրը, ընդհանրապես Հայաստանում ու ցավ աշխարհում, դա հենց կորպորատիվ տեղեկատվության արտահոսքի խնդիրն է։ Այսինքն կազմակերպություններում, երբ որ տեղեկատվություն են գողանում կամ կորում են, խնդիրը որն է, որ շատ անգամ բիզնեսի տերերը, տնօրենները, նույն ադմինիստրատորները նստում են ինչ-որ լուրջ մի հատ համակարգ են մշակում, չգիտեմ, firewall-ներով, IPS-ներով եւ այլն, այսինքն փակելով պերիմետրը, ասես դեմը կազմակերպության փակում են ու իրենք համարում, որ սա կարելի արդեն հանգիստ քնել, մենք ոչ մի խնդիր չունենք։ Բայց պրակտիկան ցույց է տալի, որ կորուստների 80%-ը տեղեկատվության հենց ներսից է լինում։ Ներսից է լինում, այսինքն խոշմա ինսայդերներ դրանք, ներքին աշխատողներ։ Կարելի է բաժանել 3 տեսակ ինսայդերների, ասենք ասեմ, առաջին տեսակը դա ով որ հանգարճակի է անում, ու օրինակ ֆլեշը կորցրեց, բնական է մարդը միտումնավոր չի արել, բայց ռեալ, եթե այդ ֆլեշը քթի մեջը կորպորացիա ինֆորմացիա լինի, դա շատ ոչ ցանկալի ինցիդենտ է։ Երկրորդ տարբերակը, որ հենց միտումնավոր վատ մտքով, պատկերացրեք, միշտ մեկին գործից հանել են, ինքը որոշել է, որ ինքը պետք է վատություն անի այդ կազմակերպությանը, կամ պրոստը զարտել է, ասում են, «Իստոյ նագիվ ստալ», ու որոշում է, որը տեղեկատվությունը արժի վերցնել։ Շատ անգամ ինքը չի պատկերացնում, ինչ անելու է տեղեկատվությունը, ասում է, բայց քանի դոստոպ ունեմ սրան, կոպիա անեմ ֆլեշից վրա կամ տան կոմպյուտերի վրա, մի օր միտը պետք է դա կծախենք մեկի վրա։ Ու երրորդ տարբերակը դա երրորդ կողմի ազդեցության տակ աշխատողներին, այսինքն մարդը ինքը իրանով ոչ մի բան չի ուզում անել, ոչ էլ շատ վատ մտքեր չունի, բայց ուրիշ մոր իր հետ կապնվում են ու օրինակ գումար են առաջարկում, ասում են, չգիտեմ, ինչ մարդու մասին տեղեկատվություն ա պետք կամ
Ինչու՞ դա մի ինֆորմացիա է պետք։ Այդ արդեն բարդ ասել էլի, թե քանի տոկոսը կհամաձայնվեն, բայց հաստատ տես դեպքեր լինում է, որ համաձայնվում են։ Ուսո, էլի տեղեկացույցը տեղեկացան, դա սկորուստ է լինում։ Այդ հարցի լուծումը միմիայն դա DLP համակարգեր, դա data loss prevention տենց է կոչվում։ Իրա հենց իդեան էնա, որ ինքը մոնիտորինգ անում այդ արտահոսքի բոլոր ուղիները։ Այսինքն դա, չգիտեմ, mail ուղարկելն է, Skype-ով attachment ուղարկելն է, Facebook-ով attachment ուղարկելն է եւ այլն։ Կա DLP երկու տեսակ, կա ոնց որ software ու կա hardware։ Ֆրինցիպի շուկայում երկուստ է լավ ծախվում, այդ սպրոս կա, բայց իմ անձնական փորձից ելնելով կուզենայի ասել, որ hardware DLP-ները իրանք մի քիչ պրոբլեմ ունեն։ Հիմա բացատրեմ ինչ։ Այսինքն իրանք դնում են ցանցի եզրում, այսինքն հենց որ ձեր կազմակերպությունից, այդ արդեն միանալու provider-ը։ Դրում են transparent ռեժիմով, որ տրաֆիկը իր մեջով անցնի։ Ինքը արդեն monitoring է անում։ Բայց օրինակ, մենք mirror եք սարքով որեն parole եք դնում, կամ էլ չասած, մի հատ encryption եք անում, սա այդ սարքը արդեն չի կարող մտնել այդ content-ի մեջ։ Այսինքն շատ հեշտ կարելի է տեղեկատվություն հանել շրջանցելով այդ hardware DLP-ն։ Software-ի դեպքում, երբ որ դուք սկսում եք համակարգչի վրա, ինքը հենց ամենասկզբից սկսում է control անել։ Այսինքն պատկերացրեք, եթե ունեք շատ file, մի հատ Excel file, որի մեջ կա director bar-ը, մեկ էլ դոլարի նշան, դուք համարում եք, որ դա կորպորատիվ ինֆորմացիա, դա ոչ մի դեպքում չպետք է դուս գա դուս։ Շատ աշխատող, չգիտեմ, split անում այդ file-ը, չգիտեմ, այդ token-ը դարձում է JPEG, encryption անում, ինչ անում է այդ վերջնական ստացած file-ի վրա մարկերովկա է լինում, որ էսի այն գլխավոր file-ը կտորնա։ Ուսո, արդեն բնականաբար նույն policy-ն apply կլինի տվյալ file-ի վրա։ Պրակտիկայի վրա շատ լավ աշխատում է։ Ոչ ֆլեշկայի վրա, ոչ միտեղ, այսինքն ասենք ասեմ, ինքը դաժե դու կարող չթույլատրեք, որ print screen անեն։ Պատկերացեք, Word-ը չի կարելի copy անել, բայց դու կարող print screen անեք, հետո մի հատ այդ print screen-ով JPEG-ը սարքեք, այդ JPEG-ը ուղարկեք, չէ՞, պրակտիկայից ելնելով։ Բայց ինքը դաժե էլ չի թողում։ Իհարկե, դա ամեն ինչը սաղ դուք զերով նշում եք։ Այդ DLP-ները, այս տարբեր vendor-ների DLP-ներ կա ու իրանք հիմնականում 2004 թվականից սկսած լավ զարգացել են ու իրանք այդ ամեն ինչը թողում են դուք զերով նշեք։ Այսինքն այս ուղղությունով կարելի, այս ուղղությունով չի կարելի, կամ կարելի է գնա, բայց անպայման ինձ տեղեկացրա։ Անպայման չի կդա open connection։ Ուսինք ասում է՝ ուղարկես, բայց քեզ alert է գալի security administrator-ին, որ Պողոսը այս ինչ file-ը ուղարկեց, չգիտեմ, Մարտիրոսին, դա որ դու տեղակ լինես։ Okay։ DLP համակարգներից, ну, ամենալավը sense ասեմ, մի քիչ ես դժվար ասել, բայց կոնկրետ մենք օգտագործում ենք, ասենք ասեմ, McAfee-ի product-ը։ Ինքը բավականի լուրջ product է, բայց Symantec-ներ ունի այդ product-ը, չգիտեմ, Checkpoint-ներ ունի այդ product-ը։ Դուք բազմաթիվ դες խոշոր ֆիրմաներ, կա իրանք բոլորը շատ նման են իրար։ Բավականի։ Checkpoint փորձել եմ, Checkpoint օգտվել եմ, ասենք ասեմ, check ինչա? CyberArk, CyberArk-ն ենք օգտվել։ Այդ արտասած ասեմ, դաս մանր տեխնիկական հարցեր, ոս գլոբալ իրանք շատ նման են։ Դուք նայում եք կոնկրետ ձեր բիզնեսում, որ համակարգն ավելի հարմար ինտեգրել ձեր բիզնեսի հետ։ Ոս այն Cyber-Arc-ը hardware չի արդարում, եթե չեմ ուզում ասեմ հաստատ, բայց եթե չեմ ասում hardware չի արդարում, դա Symantec-ը ունի համ hardware համ software, McAfee-ն ունի համ hardware համ software, Checkpoint-ը ինքը համ hardware, ну я hardware sense ասեմ, ինքը դարձավ virtual մի հատ image, ինքը ասում է, եթե ուզում ես գցի քո համակարգչի վրա server-ը, ասում ես եթե չէ, ես քեզ կարամ իմ օպտիմիզացիա առած համակարգիչը տամ, դու արդեն իրանով աշխատես, ոչ թե ես արամ լրիվ գարանտիա եմ տալի։ Այդ է տարբերությունը։ Իհարկե, իհարկե, այդ իդեալական տարբերակա, պրոստը արդեն պետք է նայեք ձեր բյուջետին։ Զուտ հարցը դա է, ֆինանսական խնդիր դա։ Կարակ միացնենք, կարակ միացնենք, հենց դա, կարակ միացնենք, այդ ոնց որ ուղղությունից
Այսօր առանձին մի հատ product է զարգանում, CM-ը կոչվում, այսինքն ինքը այդ իմնա մոնիտորինգն է ինցիդենտների։ Իդեալորն է, որ դուք բոլոր սարքավորներից լոգերը տալիս եք իրան, ըստ դա կլինի workstation, դա կլինի server, չգիտեմ, switch, ինչ ուզում եք։ Ինքը սկսում է անալիզ անել։ Ինքը սկսում է անալիզ անել ու իդեալական մի հատ պատկեր է կառուցում ձեր համար, զուտ գրաֆիկական, ըստ դուք կարող օր չգիտեմ, օրվա վերջ կամ ամեն առոտ մտնեք, ես դայեք հասկանաք, թե այդ պահին ինչ տեղի ունեցավ։ Իդեալորն է, որ ինչ որտե մեկը եթե չգիտեմ, SSH եղավ ինչ որտե մի հատ համակարգ չի, որը որ firewall-ով բաց է սերվերը, ինքը ստուջ ասում է, հոպ, այդտեղ մարդ մտավ, այսա ինքը կարող է ասես գնա ֆռա կապեն սերվերներին։ Այսինքն իդեալական տարբերակա, բայց էժան չի։ Այդ CM-ը սկսում է 50,000 եվրոից միջին, էլի։ Բավականին թարմ է, նաև հայկական շուկայի համար։ Բայց Եվրոպայում ինքը շատ ու շատ սկսել են իրան ինտեգրալ բիզնեսներ, էլի, որտեվ իրա կարևորությունը սկսել են հասկանալ։ Բայց այդ իդեալական տարբերակա software ու hardware։ Ինչ են։ Չէ, երկուսն էլ դուք դնում եք ձեր ցանցի մեջ։ Դուք hardware-ն էլ եք դնում ձեր։ Այդ որ արդեն պետք է դուր զգա, սենց ասեմ, gateway-ից առաջ եք դնում, սենց ասեմ։ Չէ, դուք ինքը նայեք, դուք կարող եք գցել device control, եթե դուք ուզում եք պրոստը hardware-ները փակեք, flash-ը եթե ուզում եք փակեք, դուք կարող եք գցել ծրի device բանկա, device blocker-ներ։ Պրոստը ոնց ասեմ, դա մի քիչ լուրջ մոտեցում չի, որտեղ դուք տեղյակ չեք։ Այսինքն եթե ինքը ինչ-որ բան block արեց, այդ նույն device control-ը դուք կենտրոնացված ձեր մոտ չեք տեսնում։ Դուք չեք ես ցույցը անիմաստ է պայլ ստաֆ, որ ասես եթե օրինակ 1000 հոգի աշխատում, որ ասես ամեն օր ֆորա կոմբերով կոնկրետ այդ ծրագրի լոգերը նայ, բնական է, սա պետքա կենտրոնացված գա միտեղ։ Դրանից ելնելով օգտագործում են հենց կենտրոնացված DLP-ներ եւ այլն։ Անտիվիրուսները նույնը։ Մեր մոտ բոլորը, ասելով հիմնականում օգտագործում են կրեկարատ սոֆտ կամ ձրի։ Ասես ասեմ սուտ լոգիկան։ Եթե մի հատ ֆիրմա ունի ձերի անտիվիրուս ու մի հատ ունի օրինակ, չգիտեմ, $180 լիցենզիայով, դա չի շատ տարբերություն բնականաբար։ Մարդը ասում է, որ դուք մարդը ձեր չի տալի, իր ասում է, որ ոչ մի տարբերություն չկա, դրա համար սա միանգամից սկսում են օգտագործել հիմնականում կրեկարած, իսկ կրեկարած դեպքում շատ անգամ իրանք չեն կարող update-ն լինել ոչ թե վիրուսի database-ը, այլ հենց soft-ի update չեն կարող լինել։ Իսկ շատ անգամ լավ օպցիաներ է այդ նոր վերսիաների մեջ, էլ, այսինքն եթե corporate business-ը ինքը արժի գնել այդ antivirus-ը, charge-ը ծրի դնել, էլ, որովհետև դա մեծ խնդիրների է վերում։ Դա ի՞նչ կապված է հիմնական DLP-ների հետ։ Մեր մյուս խնդիրը շատ կարևոր խնդիրներից է ելի, դա DDoS-ների խնդիրն է։ Հատ օրինակ, այն Safari-ը, որ էքստրադիցիա արեցին, ցենց համ մեր սվիներն էին գրում, համ Ադրբեջանի, ցենց երկուսն էլ բնականա իրանց պետք է կող ինֆոն էին գրում։ Այդ օրը Հայաստանի վրա եկավ շատ մեծ DDoS, կարելի ասել այդ դրությամբ ամենամեծ դդոսներ։ Ինչ տեղ ունեցավ, այսինքն արտասահման, դե արտասահման սմիները գիտեն ոնց որտե ինցիդենտ է եղել, իրաց պետքա նորություն գրել։ Եթե իրանք մտում են հայկական կայքեր, դեն են հայկական կայքերը օֆլայն են, չի երևում, բայց իրաց պետքա լրագրողներին ինչ որտե ինֆորմացիա, բայց իրանք մտում են Ադրբեջան, իրաց տարբերակներն են իրաց մոտ publish անում ու շատ լավ բան չստացվեց, ոչ Ամերիկայում, Ռուսաստանում սկսեցին գրել այն, ինչ որ գրածա ադրբեջանական կայքերում։ Դոս այդ մի հատ օրինակ, որը որ շատ անցանկալի էր ու ինքը հենց դդոսի հետևանք էր։ Բաշխում ասելու պաշտպանության ձևեր կային։ Ես ասեմ, դդոսը նայեք, Հայաստանը ոչ ինչն է պրոբլեմը Հայաստանի դեպքում։ Հայաստանի կանալը գլոբալ այդքան մեծ չի։ Այսինքն եթե գան շուտով մի հատ շատ մեծ դդոս, պատկերացրեք, ինչ ջերի դրուբա է, դա ստեղի շուտով մեծ մի հատ նապոր եկավ, ինչ կան ուզում ես ֆիլտրը, բան եթե փակում այս դրուբեն։ Չէ՞։ Նույնա դդոսի դեպքում, այսինքն
մեզ դդոսից protect լինել Հայաստանում, պրոստ անհնարա ֆիզիկապես։ Ինչքան ուզում ես թանկանոց ֆիլտր դի, որտեվ այդ պրոպուստ ու ես սպասում ես, թույլ չի տալի։ Մեծ, օրինակ 5 գիգաբիթ, որը որ ես վերջերս Ռուսաստանի վրա էր եկել, օրինակի համար։ Հայաստանում ամենամեծ դդոսը, ամենամեծ դդոսը եղել է, ու գալը 2 ամիս առաջ, ինքը 86 գիգաբիթ էր։ Իսկ ինչով է պայմանավորված, որ Հայաստանում հնարավոր չի մեծ չափով կաբելների։ Կամ պրովայդերների գումարային այդ պրոպուսկոյի սպասում ես դեմ։ Այսինքն կա ֆիլտրեր, ինչ-որ հարդվեր ֆիլտրեր, որոնք որ բավականին օժտված են մեծ բազայով, թե բոտնետների, թե զուտ իմենը դինամիկ ֆիլտրացիա, իրենք հասկանում են, եթե ինքը իմենը դդոսի տրաֆիկ է, ինքը ասես ֆիլտրում է, քաշում է մի կողմ, ես մաքուրին թողում է ներս։ Բայց դա անիմաստ է, եթե դնես Հայաստանի ներսում, եթե պետք է դնես, պետք է դնես Հայաստանից դուրս, որ արդեն ընդեղից մաքուր տրաֆիկ գա։ Բայց այդ ոչ մի բարդ ցանցային լոգիկա է, որը որ ամեն մի պրովայդեր իրեն չի կարա դաժե թույլ տա դես բան։ UCom-ի դեպքում դա կա, ասում եմ ինաջան։ Բացի արտաքին դդոսից Հայաստանը կարող է, ես ասում եմ կարող է, որ դեռ փաստեր չունեն, որ իրականում այդպես է եղել, ասես ինչքան դեպքեր եք փաստել, դրանք դդոս ապակայում է փաստում։ Ահա։ Հայաստանի որոշ համակարգիչներ կարող են նաև դդոսի մասնակից լինել։ Այո, այո, ինա շատ շատ ճիշտ նկատեց ու ես ասեմ ավելին, ես վերջերս շատ ռեսուրս կար, ես ինքս մասնակցում էի այդ դդոսի protection-ի մեջ ու չեմ չափազանցում, իր մի 200 օտ IP մենակ Հայաստան էր։ Դա բավականին զարմացրեց, որ 200 օտ, այսինքն botnet-ի անդամ արդեն Հայաստանում կա։ Այսինքն դա ցույց է տալիս, որ գնալով ստել է այդ ամեջը զարգանում։ Որպես իմենա զոմբի համակարգիչներ, էլի։ Բայց դու շատ ճիշտ նկատեցի, որ Հայաստանից էլ կա այդ խնդիրը։ Դրա մեջ հենց օգնում է սերթը, սերթը մոնիտորինգ անում, արդեն մոնիտորինգ անում, իբրև այդպես բաները, պրովայդերներ ու այդ հանի համբերը կա արդեն սերվերները։ Ամեն պրովայդերներում հա հասկացա, հասկացա, դա էսպես սկսի աշխատել էլի ինստուբում։ Այսինքն ամեն մի պրովայդերում գլոբալ դերվում է սերվեր, որը մոնիտորինգ անում տվյալ ցանցում, ինչ որտե բոտնետի անդամներ, ճիշտ եմ չէ՞ բացատրում։ Բոտնետների անդամներին մոնիտորինգ անում ու տեղեկացնում եմ։ Ավտոմատ կոնկրետ դրսից կապտում են տվյալ ցանցի abuse contact-ի հետ, ասում են ձեր այսինչ IP-ն, այսինչ օրը դդոսա կատարել, խնդրում ենք ճշտեք կովը, մի հատ մաքրեք։ Ոստի դա պրակտիկայի վրա աշխատում է, կոնկրետ մեզ շատ անգամ դիմում են abuse-ին, մենք երևի մի 2 օրվա ընթացքում փորձում ենք հասկանալ, քննրին լուծում տանք։ Ասեմ, ասեմ, այդ երբ որ դու օգտվում ես այդ ֆիլտրներից, չեմ դոսի շատ է ֆիլտր ես դնում, ինքը սիգնիչերներ ունի իր մեջ, դոս մարդիկ real time իր վրա աշխատում են, իրանք մոնիտորինգ են անում, բոտնետերի ստեղծում, դոս բոտնետը փակվեց, բացեց, իրանք դուժեն սիգնիչերը փոխում են, բրիչում real time-ում է դարվում, դոս մարդիկ դեր համար են փող ստանում, սենց ասեմ այդ ֆիրմաները, բրիչում բավականին մեծ, այսինքն մենք real time տեղակ ենք, ես որ բոտնետի անդամն եմ, կամ չգիտեմ, արդեն բոտնետը փակվեց։ Իդեալն է, եթե դուք ունեք շատ մեծ պրոյեկտ, դուք չեք կարա Հայաստանում փակեք, այսինքն դուք պետք է օգտվեք դրսի ֆիլտրներից։ Չգիտեմ, օրինակ գերմանական շատ մի հատ ֆիրմա ընտրեք, որը որ շատ անգամ տալիս է միջով 800 գիգաբիթ protection այս օրադրությամբ։ Գինը, ասենց ասեմ, չեմ ուզում հստակ գին ասեմ, դուք ամեն ֆիրմաներում տարբեր են, բայց դա միջինը 800-ից միջև 3000 եվրո է, ասենց ասեմ, լուրջ protection, էլի։ Այսինքն իդեալն է, որ տրաֆիկը, եթե domain-ն է, տրաֆիկը գնում է այնտեղ, իրանք այդ IT-ի արդեն ֆիլտր կա, իրանք մաքրում են, որ մաքուր տրաֆիկը նոր թողում են ձեր կայքի վրա։ Եթե ինքը ցանց է,
իրանք դուք BGP-ով անոնս եք անում դեպի Գերմանիա, իրանք էլի ֆիլտրում են, տակից forward են անում տրաֆիկը նորից ձեզ հետ։ Այսինքն այդ մոդելը շատ լավ աշխատում է, շատ էֆեկտիվ, թե ինչ կանովա այժմ թե թանկ արդեն կոնկրետ կազմակերպությունը պետք է որոշի։ Ասում եմ։ Չեմ լսում ճիշտ ասած։ Ինչերի մասնակի հարց է, բայց դա կարողվում է երկուսին, ասենք թե ես ռաուտեր ու մեր յակին դա համակարգիչ եմ անում, ասենք ես իրաց 5 իմեյլը չեմ հետևում ու ինչ որ սայթը գողովում է որ համակարգիչից ինչ որ տարբի ադրես։ Բնական է։ Միակ լուծում անտիվիրուսներ սա ինչ որ սոֆտ կա որ հեշտ ձևով պարզապես այդ 5 այո, օքեյ, ամենահեշտ ձևը դա սորական սնիֆերն է, այսինքն եթե ինքը ռաուտերը, չէ, եթե ինչ-որ TP-Link-ը այժմս չեք կարա դուք դետեկտանեք, լավ կլինի հանեք առանգամատ համակարգիչ դնեք կամ մի հատ Cisco կամ բա, որը ունի իր մեջ TCP dump primitive։ Դուք TCP dump-ը միացնում եք ու միանգամից բարձրանում թե 5-ից որ մեկն է։ Եթե ինքը SMTP-ը ինչ-որ flood-ը անում, միապես դնում եք 25 port-ով ինչ-որ մեկը 100 արկում է։ Պես պրոսը պետք է մի քիչ խելոք սարքեն, իսկ այդքան բան։ Ռուզի այդքան եմ, այլ ինչ հարցեր կասեք։ Իսկ այդ դիտոս արդակումները իրականությունները Հայաստան ողջը պատժում են, թե պատժում են, որտեղ Հայաստանը ինքը 2007 թվականից մտել է այդ ընդհանուր եվրոպական կոնվենցիայի անդամը դառը, որի մեջ հստակ նկարագրված է, որ դիտոս անելուց դու преступление ես անում, ու դու պետք է համապատասխան պատիժ կրես։ Արդեն գալիս է թե քո դդոսը ինչ վնաս է հասցրել տվյալ թիրախին, ասես ասեմ, մտեիցա կախոս թե դու ինչ պատիժ կգրես։ Եթե բոտնետի անդամ ես, ուղղակի։ Եթե բոտնետի անդամ ես, դու պատիժ դժվար կգրես, այսինքն պետք է անցկացվի ռասլեդովենյան։ Նո, օրինակ եթե Ինտերպոլը եկելա։ Ինչը։ Անդիտակից։ Այդպես է, դուք պետք է անցկացվի ռասլեդովենյան, նույն Ինտերպոլը եթե եկա, ինքը հասկանալու է, կող դու հենց հատուկ քո ձեռով իշոտ ծրագիր ես գցել դդոս եք անում։ Բնականաբար դու պատիժ կրելու ես։ Եթե դու հանգարցակի ես դարը, իշոտ վիրուս է, որը որ վարակելա քո համակարգիչը, բնականաբար կանցնեն դուս։ Բան չեն ասել։ Դուստը դեպքը շատ-շատ եղել է ու ես ինքս մասնակցել եմ այդ կոնկրետ ռասլեդովենիայի մեջ, էլի։ Լսում եմ։ Հաճես մասնակցել չեմ։ Ես ու գործը։ Մեր ճորշան հարցի շարունակությունը։ Եթե մեր մոտ կիբերատակայ լինում Ադրբեջան։ Այո։ Ասեմ, որ ասենք հայանում եք Հայաստանում, ինքը պետք է պատժի։ Էդ էլ ասեմ, դոս տենց ինցիդենտներ եղել, այսինքն ինդեից են ստեջ արդեն, դոս լրիվ նույնն է։ Ես հիմա վերեմ այդ օրինակը։ Ֆեբերինկից շուտով մի հատ դեպարտմենտ է, որը զբաղվում է, դոս Ինտերպոլի նման, բայց եկա Ֆեբերինկից էր։ Այդ մարդը դիմում գրեց, ասես որ կոնկրետ փաստերով, այսինչ IP-ին, դուս հաստատ այդ այդ IP-ն էր, էլի, պրոտը մի քանի օր, դուս ինքը դեմից սկաներ անում, հետո արդեն ատական գնաց, ինքը վնասը հասցրել։ Ոչ, ասես մի 10 կիլոմետրով նամակ ուղարկեց, այդ դեպքում հայերը, հա, որտեղ ադրբեջանցին, չա։ Չէ, իրանք մեզ դդոս չէին արել, կոտրել էին տեղը։ Չէ, ադրբեջանցիները հայերին էին կոտրել, հայերը նամակ ուղարկեցին այդ ՖԲՌ-ից դեպարտմենտին, ՖԲՌ-ից ինքը ռուսմը ցրեց։ Դոս ինքը ասաց, որ դուք պատերազմական իրավիճակում եք, դուք ձեր հարցը լուծեք։ Դոս պրակտիկայի վրա դրա համար դա մեծ խնդիր է։ Դոս չես կարա պատասխանատվության ենթարկես այն կողմը, ինչ որտեղ մեկին կամ իրանք ստեղ։ Դրա համար դաժե եթե շուտը բան անում են, ոչ պրոքսի ակտով գործող ոչ բան, հենց պրամ ու իր IP-ից անում։ Նորմալ է։ Այսինքն ոչ բան։ Չէ, պետք չէ դա արխայանել, բայց ես ասում պրակտիկայից ելնելով, այսքան վաղ, այսքան տարի, դա այդ ցախ եղել է բաց IP-ներից, ես ինչքան տեսել եմ, դա ու ոչ ոք պատասխանատվության չէլ փորձել դաժե ենթարկի։ Չնայած որ դա պրոպոգանդա է, իբր ձեր IP-ներից ատակ արեք, հետո ասենք կարենե UCom-ի դես բան ասես։ Պրոսե ես ասում եմ ռեալ իրավիճակ է, էլի, քանի որ պեսիլ էլի գորը այդ հարցը տվեց։ Էլի հարցեր կան։ Շնորհակալություն։